Շնորհակալություն։ Սիրելի քաղաքացիներ, ես կարծում եմ, հարգելի գործընկերներ, ներողություն։ Սիրելի քաղաքացիներ, ես կարծում եմ, որ մենք պարբերաբար պետք է խոսենք այն մասին, թե ինչպիսի երկրում ենք մենք ցանկանում ապրել և որն է այդ ճանապարհին յուրաքանչյուրիս անելիքը։ Իմ ընկալմամբ պետության կառավարումը ոչ միայն պայմանավորված է կառավարության և ազգային ժողովի արդյունավետ աշխատանքով, այլև ոչ պակաս, կարևոր է պետություն քաղաքացի համագործակցությունը։ Բոլորիս համար միանշանակ է, որ մենք ուզում ենք և պետք է ապրենք ժողովրդավար Հայաստանում, իսկ ժողովրդավարության գլխավոր երաշխիքը թերևս օրենքի գերակայությունն է իր բոլոր դրական արդյունքներով։ Այս համատեքստում ես չեմ կարող չխոսել օրենքի պահապանների, մեր ոստիկանների մասին։ Հեղափոխությունից ի վեր մեր քաղաքացիների մոտ վստահաբար վերափոխման է ենթարկվել և դեռ ենթարկվում է ոստիկանի կերպարի մասին պատկերացումները։ Եթե նախկինում Հայաստանի Հանրապետության քաղաքացուն և ոստիկանին բաժանում էին փշալարերը, այսօր նրանց միավորում է հոգատարությունը և ժողովրդավար պետություն ունենալու նույն երազանքը։ Թերևս ոստիկանի և քաղաքացու փոխվստահության և հոգատարության մասին պատկերացումներն ավելի ամբողջացան համաճարակի այս պայմաններում, երբ մենք տեսանք օր ու գիշեր փողոցներում հերթապահող ոստիկանների, որոնք երբեմն իրենց առողջության և անվտանգության հաշվին ապահովում էին այլոց առողջությունն ու անվտանգությունը։ Առաջիկայում ոստիկանական համակարգում սպասվում են արմատական փոփոխություններ, բարեփոխումներ, որոնք էլ ավելի կամրացնեն ոստիկան քաղաքացի կապը, այդպիսով ստեղծելով մեր քաղաքացիների ներքին անվտանգության ավելի կայուն և արդյունավետ երաշխիքներ։ Բայց մինչ այդ բարեփոխումները կտան իրենց առաջին ծիլերը, մենք այսօր էլ պետք է արձանագրենք, որ այլևս ոստիկանական համակարգում հայտնվելու կամ ծառայողական առաջխաղացման միակ երաշխիքը հայրենասիրությունն է, կրթությունն է և նվիրվածությունն է, և ոչ թե ծանոթը, փողը և այլն։ Սիրելի ոստիկաններ, ցանկանում եմ շնորհակալություն հայտնել համաճարակի այս օրերին ձեր կատարած աշխատանքի համար և հաջողություն ու ուժ մաղթել Հայաստանում օրինականության հաստատման ձեզ բաժին ընկած գործում։ Մեր երազանքը նույնն է և այն ամփոփված է ժողովրդավար և իրավահավասար Հայաստան բարերի մեջ։ Շնորհակալություն։